Alo. Alo, Սաղաթելյան, դա հարաբոտից նախագահականը շրջափակված է, այս քայլով ինչ են ուզում ասել քաղաքացիները եւ որքան ժամանակ պետք է շրջափակված լինեն։ Ցանկացած պետական հաստատություն, երբ որ շրջափակում են, նախորդ սահմանված ժամանակ չկա, այսինքն շրջափակում ենք այնքան, որքան մեր ժողովուրդը ցանկանում է։ Այսօրվա ակցիայի նպատակը շատ պարզ է եւ հստակ։ Մենք պայքարը սկսելու առաջին օրվանից հայտարարել ենք այն բոլոր պետական հաստատությունները, ովքեր չեն սպասարկում Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերը, պետք է շրջափակվեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, խոչընդոտել իրենց գործունեությունը, որովհետև իրենք չեն սպասարկում մեր պետության շահերը։ Նախագահականը իր նախագահով հանդերձ այդ պետական կարևոր հաստատությունն է, որը որևէ առնչություն չունի մեր պետականության պաշտպանման եւ մեր երկրի։ Ինչի՞, որովհետև ինքս տեյության ԿՊ-ի ներկայացուցիչն է նախագահականում նստած։ Մեկ ամիս է երկրում տեղի են ունենում համաժողովրդական ընդվզման ակցիաներ, որևէ արձագանք չկա։ Ինքը Պաշտոնյանը Հասկան Հանրապետության նախագահան որևէ կերպ չի արձագանքում ազգադավ ծրագրերին, որովհետև ինքը շենքում հայտնվել է հենց այդ նախապայմանով։ Հիշում եք, երբ որ կառավարության նիստում Նիկոլը հայտարարեց, որ մեզ պետք է նախագահ, ով նաև կկիսի մեր թմի քաղաքական պատասխանատվությունը, որը նաև ասում էր Արադ Միրզոյանի պարագայում։ Այսինքն ինքը իրեն շրջապատերը այն մարդկանցով, ովքեր պատրաստ են հլու հնազանդ կատարել եւ նպաստել այս հայրենադավ ծրագրերին։ Պարոն Սաղաթելյան, բայց նախագահը կարծեմ մայիսի առաջին շաբաթում հայտարարել էր, որ հետևում է երկրում իրավիճակին։ Հետևելը շատ քիչ է, հետևելուց հետո ինչ եզրակացություն է։ Տեսեք, ամեն ինչ հստակ է։ Իմիջայլոց ասեմ, որ ես պայն նաև շրջապակվածը անվտանգության խորհրդիչը։ Այսինքն միաժամանակյա առավոտուց կեսից շրջապակման մեջ է գտնվում եւ Հանրապետության նախագահի նստավայրը եւ անվտանգության խորհրդիչը։ Եվ ամենևին պատահական չի, անվտանգության խորհրդի հարտուվարը, տեսել եք, այն հիմնական պաշտոնյաներից է, որ ամեն օր եւ ամեն կերպ հիմնավորում է այն բոլոր զիջումները, որը պատրաստում են իրենք իրականացնել։ Մեր գործողությունների տրամաբանությունը կարծում շատ հստակ է եւ պարզ շրջափակել այս հաստատությունների շենքերը եւ թույլ չտալ իրենց աշխատանքը, որտեղ իրենք իրենց աշխատանքով ըստ էության նպաստում են ամեն օր ավել աշխատելով, նպաստում են այն կորուստներին, որը տեղի են ունենում։ Երեք քաղաքացիական պայմանագրի ուղղացության պատգամավորներից մեկը Վահագն Ալեքսանյանը հայտարարում է, որ խոլիգանություն են արել եւ խաթարել են այն արտաքին գործերի նախարարության աշխատակիցների աշխատանքը, որոնք օր ու գիշեր տխրում են եւ հարցեր են լուծում։ Ես ընդհանրապես այդ ձեր ասած անձին չեմ մեկնաբանում։ Ընդհանրապես մի բան իրան ասեմ, որ ինքը ու իրպես մի քանիսը, երբ որ ինչ-որ հայտարարություններ են անում, պիտակավորումներ անում, թող իմանան, որ ոստիկանական եւ անվտանգության ուժերի թիկունքում երկար թաքնվել մնալ չեն կարող։ Ու այդ ոստիկանությունը շատ երկար չի կարող ապահովել իրենց տեղաշարժն ու մնացած, այսինքն ինչ եմ ուզում սրանով ասեմ, երբ որ հայտարարություններ են անում, պետք է հասկանան, որ իշխանությունը հավերժ չի եւ յուրաքանչյուր իր հայտարարության առասպարի եւ գործողության համար շուտ թե ուշ պատասխան է տալու։ Խուլիգանը իրանք են, որ երկիրը հետևողականորեն տանում են կործանման։ Ու ինչև էս փորձեցին ուշ կիրառել, տեղ ունեցավ ընթարում, դրանից հետո ոստիկանությունը հետ կանչեց իր ուժերը։ Մեր խնդիրը ոստիկանության հետ ընթարումը չի, մեր խնդիրը այս պայն դրվածը շրջապակել շենքը, մենք շրջապակել ենք շենքը։
Վստահեցնում եմ ձեզ, որ շրջափակելուց հետո 8-ից կեսից հետո որևէ աշխատակից, կարծեմ 155 աշխատակից ունեմ. Եթե ինչ-որ մարդիկ ժամ 8-ին կամ 7-ից կես աշխատանք եկել են, չգիտեմ, դրանից հետո որևէ մեկը մուտք չի գործել. Մեր խնդիրը ոստիկանության այդ բախումներ սարքելը չի, մեր խնդիրը անազանցան խաղաղ ակցիաներն են, որը մեծ հաջողությամբ ի շնորհիվ մեր քաղաքացիների իրականացնում են։ Նիկոլ Փաշինյանը կհեռանա եւ արդեն պայքար է, այսպես շատ չի ժամանակահատվածը, արդյունք տալիս է թե ոչ, ինչն եք կարողացեք կանխել եւ եթե Նիկոլ Փաշինյանը չի հեռանում, դուք վերադառնում եք խորհրդարան։ Խորհրդարան վերադառնալու ենք բացառապես մեր օրական, այդ մասին շատ հստակ եւ բազմաթիվ անգամ հայտարարել ենք։ Ինչի ենք հասել այս ընթացքում, ակնհայտ է, եթե շարժումը չլիներ, արդեն ամեն ինչ վերջացած կլիներ։ Եկեք շտապօգնությունը տանք։ Երկրորդը, եթե Երկրորդը, եթե այս շարժումը չլիներ, վստահեցնում եմ ձեզ, որ ամեն ինչ արդեն ավարտված կլիներ։ Առնվազն մենք ժողովուրդը կարողացել է խախտել այն ժամանակացույցը, որով օրվա իշխանությունը պատրաստում էր հանձնել երկիրը։ Վերջին Բրյուսելյան հանդիպումը դրա վառ ապացույցն է։ Ես վստահ եմ, որ բանավոր խոստումների մասին ինչը նաև հայտարարվեց, դրան զուգահեռ Նիկոլը պարզապես ժամանակ էր խնդրել Ալիևից ու իր մյուս գործընկերներից, որ հաշվի առնելով Հայաստանում իրավիճակը, հույս ունենալով, որ մթնոլորտը ինչ-որ ձև կթուլանա կամ ինչ-որ ձև կարողանան կասեցնել։ Այս իմաստով ժողովրդի արձանագրած ձեռքբերումը արդյունքներ ակնհայտ է, եթե սա ամեն ինչ չլիներ, ամեն ինչ արդեն ավարտված կլիներ։ Ակնհայտ է, որ թուրք-ադրբեջանական դաշինքը շտապում է, որպեսզի պատերազմի ձեռք բերված առավելությունները դարձնի վերջնական եւ դեյուր, որտեղ լավ հասկանում է, երբ որ կորցնեն Հայաստանում Նիկոլ Փաշինյանը, այդ ամեն ինչը այլևս ծրագրերը չի իրականանում։ Այդ իմաստով արդյունքները ակնհայտ են։ Ինչ պետք է անենք։ Բանաձևը շատ հստակ է, պետք է պահենք տեմպը, ավելացնենք ճնշումները, բազմապատկենք անազանցյան ակցիաների եւ ծավալը եւ քանակը։ Ես վստահեցնում եմ, այս երեք խնդիր անելուց հետո իրենք չեն կարողանալու դիմանալ։ Ակնհայտ է, որ ժողովուրդը ոտքի է կանգնել, ակնհայտ է, որ գոյություն ունի դավաճան իշխանության հեռացման հանրային պահանջ, խնդիրը, որ աջակիցներին դարձնել մասնակից եւ ամեն առավոտ այս փողոցային պայքարը նոր թափ տան։ Հիմա դուք տեսնում եք, ոստիկանական մի հատ տեսեք, էլի ինչա կատարում քաղաքի կենտրոն։ Բայց միևնույնը, բազմաթիվ խուզարկություններ, ձերբակալություններ, բերման ենթարկվածներ, անհատապես մարդկանց վրա ճնշում գործադրել, իրենց պեկով, ուժային կառույցներով անհատապես հանրավակին մասնակցած ցանկացած մարդու վրա աշխատում են, բայց որևէ օգուտ եւ արդյունավետություն իրենց կողմից չկա, որովհետեւ մարդիկ հասկանում են, որ հայրենիքի եւ պետության հարցը դրված։ Վստահեցնում եմ, տեմպը պահենք, ճնշումը ավելացնենք բազմապատկելով անազանցյան ակցիաների եւ ծավալը եւ քանակը, իրենք չեն դիմանալ։ Ու գնում ենք այդ ուղությամբ ի պատիվ մեր ժողովրդի։ Դուք տեսնում եք ամեն առավոտ ժամը 8-ին քանի հազար մարդ է դուրս գալու փողոց։ Այս իրոք ձեռքբերումը, այս իրոք աննախադեպ է, ու արդեն մեկ ամիս շարունակ։ Սա է ճանապարհը։ Հայաստան, մոտավոր պատկերացում ունեք, թե երբ հաջողության կհասնեք, արդեն մեկ ամիս է պայքարում եք փողոցում, հիմա ասում եք պետք է ճնշումն ավելացնենք, մոտավոր պատկերացում կա, երբ կհասնեք, 1, 2, 3 ամսում։ Մենք երբեք ժամկետ չենք սահմանել, ոչ սկսելուց առաջ ենք ասել 1 օրում 1 շաբաթում, ոչ էլ հիմա ենք ասում, բայց ասում ենք բանաձևը, ոնց պետք է հասնենք դրան։ Ու նաև հստակ ձևակերպում ենք, որ իր 1 օր ավել իշխանության մնալը վտանգավոր է։ Մենք օրից օր շարժումը թափը հավաքում։
կգա այդ կրիտիկական պահը, որ այլևս ուժային կառույցները չեն կարող պահել Նիկոլի իշխանությունը։ Ես է բանաձևը, այդ կլինի 3 օր հետո, 1 օր հետո, 5 օր հետո, որ օրը կհասնենք այդ կետին, այդ օրը ինքը ստիպած կգնա իշխանությունից։ Կարևորը այս տեմպը չի կանգնելու, ու եթե մարդիկ մտածում են, որ ժողովուրդը կհոգնի, ինչ-որ մի պայծ կհիասթափեն, կամ իրենց բանսարկությունների, պատվիրած քարոշության և այլ միջոցով կարան պարակտում ստեղծեն մարդկանց հիասթափեն, չի ստացվի։ Պարոն Սաղաթելյան, եւ խուզարկությունների մասին կնշեք, թե քանի անձի տուն են խուզարկել կամ գրասենյակներ։ Տեսեք, 3 դաշնակցյան Արմավիրի մարզի, Արարատի մարզի գրասենյակները, ինչպես նաեւ 3 Կոտայքի մարզում, Տավուշի մարզում, գրեթե 8-9 մարզում ու Երևանում մեր ընկերների տներում ինչ-որ հիմար հիմնավորումներով իրականացրել են խուզարկություններ, մի նպատակ ունեն, փորձեն մարդկանց վախեցնել հետ պայել պայքարից, որը չի ստացվի։ Իսկ մոտավոր թիվ կարող եք ասել, քանի սիտուն է խուզարկել։ Տեսեք, 3 մոտ 30 հոգուտում առավոտյան միաժամանակ է անդորում, էդ էլ այդ հետաքրքիր խուզարկություն են իրականացրել։